Մատթեոս ավետարան 13:52-ը։ Դրա համար ամեն դպիր, որ երկնքի արքայությանն է աշակերտել, նման է տանուտեր մարդու, որ իր գանձատուփից նոր ու հին իրեր է հանում։ Խնդրում եմ, երկնքի արքայությանն է աշակերտել արտահայտությունը բացատրեք, ինչ է նոր ու հին իրեր հանելը նշանակում։ Երկնքի արքայությանը աշակերտել նշանակում է դառնալ երկնքի արքայության մի մասնիկը, դառնալ Քրիստոսի աշակերտը, հավատալ Քրիստոսին, հավատալ Աստծուն և մեր գանձը, գանձատուփը, դա բնականաբար Աստվածաշունչն է, և հին ու նոր իրերը դա հին ու նոր հայտնություններն են, որ մենք հանում ենք այդտեղից, և մեր գանձը Աստծու խոսքն է, և այդ գանձից կամ Տիրոջ հետ մեր ընթացքից, երկնքի արքայության կյանքը այս երկրի վրա ապրելուց մենք տարբեր գանձեր ենք հանում, տարբեր հայտնություններ, տարբեր օրհնություններ, սրա մասին է խոսքը։